Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Առավոտի ջրբաժան հաղորդաշարը եւ մենք խոսում ենք ավանդույթների եւ արդիականացման մասին եւ այժմ իմ զրուցակիցն է Հայ ազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանը։ Շնորհակալություն սիրելի Լևոն, որ այստեղ եկել ես մեր նոր ստուդիան։ Ավանդույթների, ավանդական արժեքների մասին խոսակցությունը անխուսափելիորեն տանում է դեպի պատմություն։ Ինչու պատմությունը վերանայելու, ռևիզիայի ենթարկելու թեման հանկարծ այս վերջին տարիներին եւ հատկապես վերջին ամիսներին դարձավ շատ արդիական։ Որովհետեւ խայտարակ պարտություններից հետո Փաշինյանը այսօր իր դեմքը փրկելու խնդիր ունի, որովհետեւ նա գնում է հիմա այս իր քաղաքական ծրագրերի իրականացման նպատակով ընդհանրապես արմատապես մեր ինքնության դեմ, հետևաբար պետք է մի հատ արմատական վերանայման ենթարկել ամբողջ պատմությունը մեր եւ նսեմացնել մեր անկախության ձեռքբերման շրջանը, Արցախի ազատագրման շրջանը, Իսկն վարկաբեկել։ Վարկաբեկել, որովհետև գիտեք ինչ, հիմա ամենակարևոր բանը, որ կատարվեց 88-ից սկսած 90-ական թվականներին, դա այն էր, որ ստեղծվեց կենսունակ եւ ոնց ասեմ, հաղթունակ, հա, այդպես հաղթանակի ունակ, հաղթելու ունակ պետություն, հայոց պետություն, որը ասեմ երևի մեծ սպասված նորություն էր մեր ժողովրդի համար, որը դարերով շարունակ չի ունեցել անկախություն, չի ունեցել հաղթանակներ, այն մի կարճ ժամանակաշրջան էլ, որ եղավ 1918-ից 1921 թվականը, շատ կարճ էր եւ ըստ էության չպսակվեց հաջողությամբ եւ մենք ունեցանք բազմաթիվ կորուստներ, նաեւ եւ մարդկային եւ տարածքային Իսկ 88-ի շարժումը առաջացրեց մեծ հաշվով ծնեց մի պետություն, որը ունակ էր, կենսունակ էր, կազմակերպված պետություն էր, այդ պարտքով վերցնելով այդ բանը, այդ հարտահայտությունը կլասիկներից, պետություն էր, որը գիտես անգամ եթե համեմատում ես Իսկ դա ամենաճիշտ համեմատությունն է տարածաշրջանի պետությունների հետ, ինքը մի գլուխ բարձր էր բոլորից։ Ընդ որում Վրաստանն ու Ադրբեջանը դա մի կողմ, ժամանակ երբ որ օրինակի համար այդ ամբողջ ժամանակաշրջանում 88-ից մինչև 98 հետը վերցնենք, 98-ը, հա, այդ 98-ին մենք արդեն բոլորից առաջ էինք։ Ադրբեջանը ու Վրաստանը անցել էին քաղաքացիական պատերազմների քաոսներով մի քանի անգամ եւ մեծ տնտեսական անկում մենք էլ ունեցանք անկում տնտեսական բայց մենք երբեք այդ անկումը նախ չեղավ այն աստիճանի ինչ որ եղավ այդ ներքին քաղաքացիական պատերազմների մեջ ողողված այդ Վրաստանի ու Ադրբեջանում Եվ ի վերջո մենք երբեք չկորցրեցինք կայունությունը մեր պետության, այսինքն դա պետություն էր, կենսունակ պետություն էր, հաղթանակներ տալող պետություն էր։ Եվ դա խանգարում է Փաշինյանին։ Եվ դա խանգարում է Փաշինյանին, որովհետև ինքը ի վերջո դարձել է մեր պարտությունների եւ նվաստացման գլխավոր խորհրդանիշը։ Ինքը սրանից է փորձում ազատվել։ Ինքը իհարկե շատ շնորհալի է անձնավորություն է, որովհետև դա հատուկ ձիրք էր պետք ունենալ նման խայտարակ կառավարումից, կառավարման ձախողումներից հետո պահպանել իշխանությունը։ Շատ քչերին է հաջողվել։ Ես անգամ չեմ էլ հիշում որևէ քաղաքական գործիչ, պետական գործիչ, որը նման պարտությունների հեղինակ լինի եւ հետո մնա իշխանության։ Միակ մի քիչ մոտ եկող չէ, Սաակաշվիլին ի վերջո պարտվեց, բայց 2008 թվականին, հա։ Դե նա էլ էր տաղանդավոր։ Պարզա։ Նա էլ էր շնորհալի, ընդ որում մի քանի անգամ ավելի կրթված, քան թե Նիկոլ Փաշինյանը։ Դու որ օրինակներ ուզում բերել։
ես ուզում եի բերեի Աբդունասերի օրինակը, Գամալ Աբդունասերի օրինակը, որը պարտություն կրեց պատերազմում, բայց ինքը մի քիչ գնաց ավելի ազնիվ ճանապարհով, ինքը հրաժարական տվեց։ Այդ հետո առաջացավ մի հատ շարժում, որ իրան ստիպեցին հրաժարվել այդ հրաժարականից, այսինքն ինքը պատասխանատվություն ընդունեց, ինքը այդ հրաժարականը տվեց, բայց իրան ոնց որ վերականգնեցին այդ պաշտոնին, չթողեցին, որ ինքը հրաժարական տա։ Իսկ Փաշինյանը գնաց այս տարբերակով ինչքան էլ պարտվենք, եկեք մեզ պարտված չճանաչենք, ու կարողացավ մարսել դա։ Ու հիմա իր գլխավոր խնդիրը պետք է լինի բան անել, պատմության այդ դատի առաջ ինքը իրան փորձում է մաքրել, սեփական իշխանությունը պահպանելու համար, ինքը հիմա պետք է վերանայի ոչ միայն պատմությունը, այլ նաև չափանիշները, որոնցով մենք այդ պատմության մասին պետք է դատենք։ Ասենք, եթե այսպես կոչված հայրենասիրական մոդելը, ոնց որ ինքը ասում է, խորհրդային հայրենասիրություն։ Եթե հայրենասիրությունը հաղթանակին ասում է հաղթանակ, իսկ պարտությանը պարտություն, ուրեմն այդ հայրենասիրական մոդելը սխալ է։ Պետք է հիմա փոխել այդ բարձավուր արդեն արտաքին աշխարհից կամ չգիտեմ կայսրական մոդելը մեզ փաթաթված, մենք պետք է փոխենք, մենք պետք է հասկանանք, որ այն ինչ որ մենք ունեցանք, այսինքն այդ պարտությունը իրականում հաղթանակ էր։ Այս օգոստոսի 23-ի կապակցությամբ իր ուղերձում այս տարվա Փաշինյանը ուղիղել ասում է, ինքը ասում է ինչի ես չգնացի այդ բանի զիջումների, տենց ասում։ Որտեվ կախման մեջ կլինենք, եթե զիջեի։ Ու հնարավոր չէր լինի ի վերջո մեր այս հաշտությունը Ադրբեջանի հետ եւ երկխոսությունը Թուրքիայի հետ։ Այդ իր բառերն են։ Այսինքն այդ մարդը մեզ բացատրում է, որ սա կանխամտածված մի հատ պլան էր, դա այդպես էլ չի եղել, այդ հիմա հետին թվով ինքը դա փորձում է իրականում ասել, բայց ստացվում է, որ ինքը էս ասում, որ ես Ղարաբաղը զոհաբերեցի, Արցախը զոհաբերեցի, Զանգեզուրի միջանցել տվեցի հանուն հաշտության Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ։ Հիմա ամեն ինչ պետք է վերանալ, ուզում ասեմ, եւ պատմությունը դատելու համար անհրաժեշտ չափանիշներ։ Ինչ ես ասեմ, որ ավելի հին պատմությունն էլ է վերանայվում։ Օրինակ Սահակ Պարթևը եւ Մեսրոպ Մաշտոցը նույնպես անկախական չէին, նրանք կայսրապաշտ էին։ Հիմա նրա անդիմախոսները ռուսաստրուկ են, իսկ այն մարդիկ հունաստրուկ էին, այսպես ասած, անկախության ճանապարհով չգնացին։ Հետևաբար ամբողջ պատմությունն է վերանայվում, ոչ միայն ասենք 20-րդ դար։ Թագավորն է, եկեղեցու դեմ պայքարում, այսինքն այդ մակերեսային այդ պատկերացումները պատմության մասին, ասեն զինվել է դրանցով, ինքը հիմա, բայց Պապ թագավորը չպետք է սպանվի, բան, այս կոնցեպտը դրել է, այսինքն այն ինչ որ ինքը ինչքան վնաս տալիս է Հայաստանին, այդ ամեն ինչը մատուցվում է որպես մեծագույն հաղթանակ։ Շատ բարի։ Դու ասացիր, որ ես մեջբերում անեմ, որպեսզի կոնկրետ լինի, հա։ Դրա համար չնեղանաս, որ ոչ այնքան խելացի մեջբերումներ եմ անելու, բայց դրանք ուղիղ մեջբերումներ են վարչապետից։ Մեր վարչապետն է հիմա նեղանաս չնեղանաս։ Այո։ 4-րդ հանրապետությունը երրորդից տարբերվում է նախ եւ առաջ, դա մեջբերում է, հա։ Խաղաղությամբ։ Եվ այդպես չէ, որ 4-րդի հիմնադիրը ես եմ, Փաշինյանն է։ Ժողովուրդն է։ 4-րդը այսօր ընդհանրապես ձևակերպում է կար ավելի վաղ խաղաղության հաստատմամբ Կիրանցի նոր գծած սահմանով։ Այսինքն 4-րդ հանրապետությունը երրորդը կոնֆլիկտային էր, հարևանների հետ վատ հարաբերություններ ուներ, 4-րդը խաղաղության եւ համակեցության հանրապետություն է։ Ուրեմն սա ասում է մի մարդ, որի 7.5 կառավարման տարիներում այդ որ ասում է ես խաղաղություն եմ բերել, չգիտեմ, 4-րդ հանրապետություն եմ բերելու։ Սա ասում է մի մարդ, որի 7.5 տարվա կառավարման շրջանում մենք ունեցել ենք 10 ռազմական բախում Ադրբեջանի հետ, 10։ Բացի 44 օրյա պատերազմից։ Անընդհատ ունեցել ենք, հա, չէ, 44 օրյան հաշված։ 10 ռազմական բախում ենք ունեցել ու ամեն անգամ կորցրել ենք։ Ամեն անգամ կորցրել ենք Արցախը, կորցրել ենք բանը մեր բոլոր ստրատեգիական բարձունքները, որոնք մենք ունեինք, ասենք, որը մեր սուվերեն տարածքն է։ Աղմատայի հռչակագրով։
Ալմատայի հռչակագրով եւ բանի հետ Google Maps-ով։ Ահա։ Էդ էլ է հետարքիր էլի, այն ժամանակ երբ որ ինչ որ Ադրբեջանը ինչ որ տարածքներ վերցնում էր, ասում են այս Google Maps-ով մեր տարածքն է, Նիկոլ ասպեր դե Google Maps-ով իրանց տարածքն է, ինչ անենք։ Հետո երբ որ արդեն անցան Google Maps-ով մեր տարածքին, այդ Google Maps-ը չի հիշատակվում։ Այսինքն ինչ ասես, մենք ունեցել ենք կորուստներ ու ամենահետաքրքիրը դա չի։ Կորուստները ունեցել ենք, մարդկային կորուստներ ունեցել ենք, նվաստացումը ունեցել ենք։ Մինչև հիմա մեր գերիները եւ Լեռնային Ղարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարությունը Բաքվում նստած պատանդի կարգավիճակով մի կենգուրուի դատ, որի ամբողջ իմաստն է, որ Ադրբեջանը իբր Հայաստանին նստացրել է ամբաստանյալի այդ աթոռին եւ այդ ամեն ինչը ու չի էլ պատրաստվում ցմահ բաները ինչ որ պատիժները այնտեղ արդեն շրջանառում ու մենք էլ հələ ասում ենք էս էլ կտանք, այն էլ կտանք, Զանգեզուրի միջանցք էլ կտանք ամեն ինչով զիջում ենք ու մեկած չենք ստանում խաղաղություն ու այս մարդը մեզ ասում է որ ինքը բերում է խաղաղություն 4-րդ հանրապետությունը բերում է խաղաղություն 4-րդ հանրապետությունը եթե որը իրականում իսկապես Նիկոլը չի հիմնադրել եւ ոչ էլ ժողովուրդն է հիմնադրել 4-րդ հանրապետությունը հիմնադրել է Սերժ Սարգսյանը բացատրեմ ասենք Փաշինյանը կարա իրան թույլ տա տենց ժողովրդին խափի տենց ինչ որ 4-րդ, 5-րդ թվարկումներով, բայց լուրջ քաղաքագետները գիտեն, որ հանրապետությունների համարակալման այդ կոնցեպտը, հայեցակարգը պատկանում է ֆրանսիացիներին, որոնք 5 հանրապետություն են ունեցել, ամեն անգամ երբ որ նոր հանրապետություններ ստեղծվում, նրանք դա կառավարման կարգը փոխվում էր։ Երբ որ կառավարման կարգը հանրապետականները փոխում կամ կառավարման մոդելներ փոխվում, դա նոր համարակալում էր ստանում։ Ասենք ինչու է ֆրանսիական հանրապետությունը հիմա 5-րդ հանրապետություն կոչվում։ Չնայած 45 թվից հետո ոնց որ անկախ Ֆրանսիայի բանը անընդհատ այդ ընթացքը գնում է։ Շատ բարձ պատճառով, որովհետև 1959 թվականին գալով իշխանության Շարլ դե Գոլը փոխեց սահմանադրությունը եւ հիմնադրեց այն ինչ որ հիմա ամբողջ աշխարհում հայտնի է որպես կիսանախագահական կառավարման մոդել եւ 100-ից ավելի պետություն հենց այդ մոդելը կիրառում են։ Ու այդ այն մոդելն է, որ նաեւ մենք 91 թվին ընդունեցինք բանը նախագահի մասին սահմանական օրենքով, այն որում կոնսենսուսով։ Երրորդ հանրապետությունը տենց է ստեղծվել, որտեղ մենք ընդունեցինք կառավարման նոր մոդել։ Այդ կառավարման նոր մոդելը 2015 թվականի ռեֆերենդումով փոխվեց, իսկ արդեն իրագործումը դրա տեղի ունեցավ 2018 թվականին։ 2018 թվականին ստեղծվեց Հայաստանում խորհրդարանական կառավարման մոդել։ Հետևաբար 4-րդ իշխանությունը ստեղծվել է 4-րդ հանրապետությունը ստեղծվել է 2018 թվականին, բայց դրանից մոդելը ստեղծել է հանրապետությունը 4-րդ ստեղծել է Սերժ Սարգսյանը, բայց դրանից օգտվել է Նիկոլ Փաշինյանը, ինքը եկել է իշխանության եւ բայց ինքը ուրիշ բան է ասում։ Այդ ես գիտեմ ինքը ուրիշ բան է ասում, բայց գլուխը պատով է տալիս, որովհետեւ 4-րդ հանրապետություն բանով չի է, հեքիաթներով չի։ Խաղաղությամբ դա կառավարման մոդելով է։ Մենք հիմա վաղուց 18 թվականից ապրում ենք 4-րդ հանրապետությունում եւ էս էլ է խորհրդանշական, որովհետեւ 3-րդ հանրապետության ընթացքում ինչ ուզում եք ասել, մենք ունեցել ենք կամ խաղաղություն կամ հաղթանակ կամ հաղթանակի պահպանում գոնե առնվազն իսկ 4-րդ հանրապետության հիմնադրումից հետո մենք ունեցել ենք միայն կորուստներ ու պարտություններ ու մենք զգուշացնում ենք դրա մասին, եթե հիշում ես 2015 թվականին ես էլ ղեկավարում էի ոչ
արշավը այդ համանadական ռեֆորմի դեմ։ Այսինքն խորհրդանական համակարգը պատճառն էր այս պատճառներից մեկն էր, որովհետև մենք այն ժամանակ հենց ասում ենք, որ սա նաև շատ խոցելի համակարգը անվտանգության առումով, որովհետև ինքը չի սահմանում ճիշտ ու հստակ պատասխանատվություն զինված ուժերի կառավարման եւ կազմակերպման, կառուցման համար, որից օգտվել է Նիկոլը, որը մեկ մոդերատոր էր, մեկ գլխավոր ստրատեգներ, գերագույն գլխավոր հրամանատար, որի կարողությունների լմատ փորձեք կասկածեք, չէ, ասում էր, չէ, լմատ թող մեկը կասկածի իմ գերագույն գլխավոր հրամանատար լինելու վրա, հետո որ պարտություն եղավ, ասել դե ես մոդերատոր եմ, էլի, ես ինչ կարեի անել։ Այսինքն այս բաները մենք զգուշացրել ենք, որ խորհրդարանական կառավարման մոդելը նաև թույլատնելու է մեր անվտանգության համակարգը։ Այսօր 4-րդ իշխանությունը վաղուց կայացել է, 4-րդ հանրապետությունը ներողություն վաղուց կայացել է, ղեկավարվում է Նիկոլ Փաշինյանի կողմից, նոր հեքիաթներ չպատմի։ Իրան ուղղակի պետք է ռիբրենդինգ։ Այդ բանը չէ, այտենց հիմա նորաձև է, չէ, այդ բաները։ Իրանք էլ նորաձև բաներ շատ են սիրում։ Ասում եք իրանցի նոր գծած սահմանը հենց 4-րդ հանրապետության կարևորագույն ուրեմն ձեռքբերումներից մեկն է։ Խնդրում եմ դա մեկնաբանել։ Բա պատկերացնում եք ինչ ձեռքբերում կլինի, որ մի հատ էլ Զանգեզուրի միջանց կտանք, մի հատ էլ Քարքին վերադարձնենք։ Սա ձեռքբերումներ են։ Այսինքն ես հենց այդ եմ ասում, որ Փաշինյանի ուղեղը աշխատում է մի ուղղությամբ պարտությունը վերաձևակերպել որպես հաղթանակ։ Ու ասում եմ շատ տաղանդավոր է, որովհետև իհարկե ինքը տրամաբանող որևէ մարդու, ռացիոնալ մտածող որևէ մարդուն չի կարող խաբի, բայց այսօր պետք է հասկանանք սոցիալական ցանցերի այս վակխանալայի մեջ ռացիոնալ տրամաբանական միտքը վաղուց արդեն նորաձև չի եւ շատ հանգիստ տարբեր մանիպուլյացիաներով, տարբեր, չգիտեմ, արեկ TV-ներով, չգիտեմ, անչերով, բաներով, ասենք մատուցելով ժողովրդին, որ ինչ հզոր հայացք ունի Նիկոլ Փաշինյանը, մի հատ նայում Էրդողանի վրա նա կապարանում, բանալնում, sense ապուշ պրիոմներով կարելի է բավականին լուրջ լվանալ մարդկանց ուղեղները եւ ցանկացած պարտություն դարձնել մատուցել որպես հաղթանակ։ 90-ական թվականներին դες չէր լինի։ 90-ական թվականներին ռացիոնալ մտածողության արմատները, հիմքերը այնքան ամուր էին։ Սոցցանցեր չկային դրա համար։ Ու սոցցանցերը բավականին լուրջ դեր են կատարել դրա մեջ։ Այո, իսկապես կատարել են։ Մենք պետք է հասկանանք, դեմոկրատիայի որակը փոխվել է կոմունիկացիոն տեխնոլոգիաներին համընթաց։ Ասենք մի բան էր դեմոկրատիան, երբ որ իդեպ ամենաբարձր դեմոկրատիան եղել է, երբ որ մենք ունեցել ենք բան, ընդհանրապես թերթեր։ Այսինքն մենք որն է աշխարհը, այսինքն տպագիր մամուլ, որովհետև դու պետք է տեխնացուի մասին, օրինակ, Միացյալ Նահանգների նախագահի տեխնացուի մասին դատեիր իր մտքերով, ուրիշ տարբերակ չուներ, պետք է կարդայր թերթում, թե ինչ է այս մարդը ասում։ Հիմնական կոմունիկացիան դա էր, զանգվածային լրատվամիջոցները դա են, ուրիշ ձև չուներ, դու մտքերի վրա պետք է ուշադրություն դարձրեր։ Հետո եղավ ռադիոն մի քիչ փոխեց, այսինքն ռադիոյի ժամանակ դու արդեն քո ձայնի ելևէջը շատ կարևոր է դառել, քո ձայնի որակը։ Հետո եղավ հեռուստատեսությունը, որտեղ արդեն դու պետք է լիներ սեքսապիլ մի կերպար, բան դուրեկան, դրանով ասենք Ջոն Քենեդի նման մարդիկ, ասենք Ֆրանկլին Դելանո Ռուզվելտը, որը բան էր, անդամալույց էր։ Հա, անդամալույց էր, բայց ինքը կարող էր հաղթել ընտրությունները, որովհետև հեռուստատեսություն չկար։ Իսկ երբ որ հեռուստատեսություն կար, արդեն չէր կարող նման մարդ հաղթել, արդեն ոչ միտքը ու ձայնը այդքան կարևոր չէ, ավելի կարևոր է քո տեսքը։ Իսկ հետո ինտերնետը ծնվեց, ինտերնետը նույնպես փոխեց, բայց ամենա sense լուրջ առաջ խաղացումը հիմա բանն է, սոցիալական ցանցերն են եւ հիմա գալիս արդեն մի նոր կոմունիկացիոն դար, դա էլ արդեն արհեստական բանականության հետ կապված դառնա, որտեղ դու իսկապես մանիպուլյացիայի, ուղեղների լվացման, ասենք հիմա արդեն կարելի է ուղղակի չեղած բանը սարքել վիդեոյով եւ մատուցել որպես եղած բան։ Սա Նիկոլ Փաշինյանի նման մարդկանց տարերքն է, որովհետեւ դու կարող ես
քո պարտությունը այլևս հանգիստ ներկայացնես որպես հաղթանակ։ Եվ ինքը դա անում է։ Անցնենք պատմությանը եւ ցիտատներին, այսինքն պատմության վերանայմանը, հա։ Երրորդ հանրապետությունը սխալ էր ըստ իշխանությունների, որովհետեւ այն հրճակվեց անկախության հռչակագրով։ Դարձյալ մեջբերում Փաշինյանից։ Այդ տեքստը նրա մասին է, որ Հայաստանի անկախ հանրապետություն, պետականություն չի կարող լինել։ Չի կարող լինել, դա անհնար է։ Հա, իհարկե ոչ մի հիմնավորում չի տալիս, չէ՞։ Որքան գիտեմ, ոչ։ Չէ, ինքը պիտի հիմնավորի, չէ՞, ասի օրինակ ինչով է այդ հռչակագիրը կոնֆլիկտային։ Եթե ինքը նկատի ունի, ինքը չի խոսում դրա մասին, որովհետև հասկանում է, որ եթե խոսի շատ խոցելի բաներ կասի, ինքը ըստ երևույթին նկատի ունի երկու կետ։ Մեկը, որ պրեամբուլայում կա հղում 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման վրա Հայաստանը եւ Լեռնային Ղարաբաղը միավորելու մասին, որը ինքը համարում է կոնֆլիկտային մի բան, եւ երկրորդը 12-րդ կետը, որտեղ հռչակագիրը խոսում է նրա մասին, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը պետք է դառնա, չգիտեմ, նպատակներից մեկը, տենց հիմա բառացիորեն չեմ հիշում, բայց խոսվում է հայոց ցեղասպանության ճանաչման մասին, միջազգային ճանաչման մասին։ Այսինքն այն առաջի կետը ինքը համարում է խնդրեմ Ադրբեջանի հետ հարաբերություններում, 12-րդ կետը համարում է խնդրեմ Թուրքիայի հետ։ Տեսեք, ես եմ իր փոխանենը բացատրում, ինքը չի ասում։ Բայց մի հատ բարձ հարց է պետք տալ Նիկոլ Փաշինյանին։ Մենք թուրքերի հետ 90-ական թվականներին բանակցել ենք։ Եվ Թուրքիան երբեք իրան թույլ չի տվել որևէ հարց բարձրացնել կապված անկախության հռչակագրի 12-րդ կետի հետ։ Չկար նման բան։ Թուրքիան ընդամենը ասում էր կարգավորեք ձեր հարաբերությունները Ադրբեջանի հետ, գոնե մի երկու շրջան վերադարձրեք, բարձրեք եւ մենք պատրաստ ենք բացել սահմանները, դիվանագիտական հարաբերություններ, ձեր հետ լրիվ վերականգնել լիարժեք հարաբերություններ։ Ու այդ հարցը երբեք չի եղել միջազգային դիվանագիտության օրակարգում։ Նման պրետենզիա մեզ չի ներկայացրել Թուրքիան, ոչ էլ միջազգային ատյաններին։ Երբեք որևէ թուրք դիպլոմատ դա որպես խոչընդոտ մեր հարաբերությունների համար չի ներկայացրել։ Նույնը վերաբերվում է իդեպ 1989 թվականի դեկտեմբերի 1-ի այդ որոշմանը, որովհետև բոլորը գիտեն, նախ եւ առաջ, որ այդ որոշումը չի իրականացվել։ Ավելին ձեզ ասեմ, 1990 թվականի նոյեմբերին, 91 թվականի նոյեմբերին Խորհրդային Միության Սահմանադրական վերահսկողության հանձնաժողովը, որը Գորբաչովյան այսպես կոչված սահմանադրության մեջ սովետական սահմանադրական դատարանի դերն էր կատարում, չեղյալ է համարել եւ 1989 թվականի դեկտեմբերի 1 որոշումը, իսկ մենք այդ ժամանակ հենց սովետական միության կազմում էինք, եւ դա չեղել համարել եւ Ադրբեջանի որոշումը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի լուծարման մասին։ Նույն օրը այդ երկուսը բանա չեղյալ է համարել։ Իրանց պարիտետը այսպես ասած պահել է։ Այսինքն այդ որոշումները վաղուց իրավական ուժը կորցրել են, հետեւաբար հիմա դրա մասին ոչ ոք չէր խոսում, այդ թվում չէր խոսում Մութալիբովը, Էլչիբեյը, Իլհամ Ալիևի հայր Հեյդար Ալիևը, մենք բանակցել ենք, չէ՞ իրանց հետ։ Այդ որոշման մասին ոչ ոք երբեք չի խոսել, ոչ ոք դա չի համարել կոնֆլիկտային։ Ոչ ոք նման պահանջ չի դրել։ Դրել են պահանջ են գոնե 5 շրջանից դուրս եկեք։ Այդ պահանջն էլ մենք լրջորեն քննարկել ենք եւ եկել ենք 97 թվականի փուլային տարբերակին, երբ որ ասել ենք, հա, դա կարելի է դիտարկել, Ղարաբաղը պահում ենք դե ֆակտո անկախ, այդ 5 շրջանը հետ ենք տալի, ու դա միակ լուծումն էր, ու դա բավարարում էր ադրբեջանցիներին։ Նիկոլ Փաշինյանը չի ուզում խոստովանի, որ այդ դրույթները դառան կոնֆլիկտային, այսպես կոչված, իր գործունեության արդյունքում, պարտության, որովհետև ինքը այնքան թույլատրեց Հայաստանը Ադրբեջանի ու Թուրքիայի առաջ, որ Ադրբեջանը Թուրքիան հիմա նորանոր պահանջներ են ու դա առաջադրում եւ դա իրականում, ասեմ ձեզ թվում է բանա Իլհամ Ալիևը չի կարողանում գիշերները քնել դեկտեմբերի 1-ի
որոշման հիշատակման համար մեր անկախության հռչակագրում, կամ ինքը իսկապես ռեալ վտանգ է տեսնում Սահմանադրության մեջ։ Մեր սահմանության մեջ, որ պատմական ինչ-որ փաստաթղթի վրա է հղում կատարում, որը կատարում է մի այլ փաստաթղթի վրա հղում մի որոշման վրա, որը արդեն չեղել է համարվել։ Ինքը ինչա գիշերերը չի քնում դրա պատճառով, ինքը իսկապես ռեալ մտածում է, որ առանց այդ կետի հեռացմանը խաղաղություն չի լի։ Որը մեջ ասում։ Որովհետև իրան պետք է հիմա ֆորմալ պատրվակ խաղաղությունը չստորագրելու համար եւ նորանոր պահանջներ դնելու Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ 300,000 կամ 360,000 ադրբեջանցիների վերադարձը դեպի Հայաստանի Հանրապետություն եւ ասեմ ձեզ, այդ Նիկոլ Փաշինյանի ծրագիրն է այդ բոլոր առաջարկները աստիճանաբար էտապից հետո իրագործել ու դա էլ բերելու է ընդամենը մի բանին ստեղծվելու է մի հատ իրավիճակ, երբ որ Հայաստանը ուղղակի դառնալու է Ադրբեջանից կախված վասալային մի հատ պետություն, որին արդեն կանեն պահանջել չդնեն։ Արդեն ներքուստ ստեղծված կլինեն մեխանիզմներ, որ Հայաստանի կառավարությունը արդեն այդ ադրբեջանցիներից նորաբնակ կախված է լինելու, նրանց պահանջներից եւ այլն, այսինքն կատարելու է ցանկացած պահանջ, որ Ալիևը դնելու է Եվ ասեմ, դրա իրական նպատակը ժողովրդագրական իրավիճակի փոփոխությունն է հօգուտ Ադրբեջանի եւ ըստ էության Հայաստանի ադրբեջանիզացիան։ Որպես ինչ որ անուն կպահպանվի, բայց իրանք այդ ծրագիրը իրականացնելու են աստիճանաբար, եթե Փաշինյանը մնա իշխանության, ասենք դրանք պատրվակներ են, դրանք խնդիրներ չեն։ Մի հատ թեզ կա, որը ոչ միայն իշխանություններն են կրկնում, բայց նաև իշխանությունները, որ մենք չենք պայքարել Հայաստանի անկախության համար։ Անկախությունը մեզ տրվեց Խորհրդային Միության փլուզման միջոցով, այն ինչ որ ես քեզ նվիրում եմ, դու չես կարևորում։ Ի տարբերություն նրա, ինչը դու վաստակում ես։ Ես կարամ ասեմ, որ համարյա մի ամբողջ աշխատություն եմ արել, գրել։ Հրապարակվել է։ Հա, իհարկե, հրապարակվել է։ Ես Միգուցե անգամ եթե սա դրվի ինտերնետում կարող ենք մեկնաբանության մեջ կարողանանք մեկնաբանության մեջ ես ձեզ կխնդրեմ այդ ստատուսը դրվի որովհետև ես գաղափարական պատերազմի մեջ եմ գտնվում նրանց հետ ովքեր դա պնդում են որոնք դրանք ոչ միայն իշխանություններն են ասում այլ որոշ մարդիկ որոնք ասենք կարող է կամ ֆորմալ կամ իսկապես դե ֆակտո չեն պատկանում իշխանության ճամբարին, բայց նման բան տարածում են։ Ինչ է այդ բանի, այդ միֆի բանը։ Դե նա Խորհրդային Միությունը քանդվում էր, ոնց որ Թուրքմենստանի գլխին ընկավ անկախությունը կամ Ուզբեկիստանի, որոնք չեն պայքարել դրա համար։ Ադրբեջանն էլ չէր պայքարել։ Հա, տենց էլ Հայաստանի գլխին ընկել այդ անկախությունը։ Սա մի հատ աբսուրդագույն թեզիս է։ Մարդիկ կան, որոնք հասնում են նաև նրան, ասենք Թաթուլ Հակոբյանը, որը մյուս առումներով բան չունեմ ասելու, բավականին լավ օբյեկտիվ վերլուծում է հայոց պատմությունը։ Այդ արխիվն էլ ստեղծել է Անի Արքը, որը շատ կարևոր դեր է կատարում, բայց այդ մի հարցում ինչ-որ բան է, ինչ ասեմ, ինչ-որ անհասկանալի մթագնում է տեղի ունենում, որովհետև անգամ գնացել է Պետրոս Ղազարյանի մոտ հայտարարել է, որ բանա մենք երբ ենք պայքարել անկախության համար, 91 թվին մենք անկախության համար պայքարել ենք, ասում է, մենք դից հարց չենք բարձրացրել, մեր քաղաքագիտական միտքը նման հարց չի բարձրացրել։ Հիմա լավ, իրան մի կողմ դնենք, բայց այս բանը պնդումը ահավոր մի հատ բան է։ Ոնց չեք բարձրացրել։ 1989 թվականի հանրավակն եմ հիշում, որը տեղի ունեցավ այն գլավ պատշտամտի դիմացի, որը հիմա Կարեն Դեմիրճյանի պողոտան է, ու ամբողջությամբ այդ պողոտան փակվել էր, ես չգիտեմ դու հիշում ես թե չէ։ Առաջին անգամ հայոց համազգային շարժումը խոսեց Հայաստանի անկախության ձեռքբերման մասին, դրեց դա որպես գլխավոր նպատակ, եւ դա առաջացրեց շոկ։ Եվ մեր հասարակության մեջ եւ Խորհրդային Միությունում առաջի համագումարում ընդհանրապես դա առաջին թեզվեց եւ դրվեց բանը որպես ինչ ասեմ հայոց համազգային շարժման
գլխավոր առաջնահերթությունը հայոց անկախ պետության վերականգնումը։ Ու եթե ասում են դա մեր գլխին ընկավ, իրականում մենք կոնֆլիկտային վիճակի մեջ հայտնվեցինք բանի հետ, Գորբաչովյան Կրեմլի հետ, խորհրդային այդ կոմունիստական ռեժիմի հետ։ Պատերազմ սկսեց։ Ես այդ աշխատությունը այդ բոլոր այդ պատերազմի բոլոր էտապները ներկայացրել եմ, որտեղ մենք այնտեղ մի քանի էտապներ անցանք։ Օրինակի համար խորհրդային միության սեփականության նացիոնալիզացիայի էտապը, որը կոնֆլիկտ առաջացրեց Կրեմլի հետ։ Օրինակ սկսենք ավելի բանից 1990 թվականի մայիսի 26-ի դեպքերը, երբ որ պարլամենտական ընտրությունների առաջի փուլից հետո, երբ որ պարզ դարավ, որ հայոց համազգային շարժումը կոմունիստներին հաղթում է եւ կարա հաղթի երկրորդ փուլի արդեն հետևանքներով, այդ առաջին ու երկրորդ փուլի մեջտեղը մի ամբողջ պրովոկացիա արեցին այդ հայտնի Կայարանի դեպքերը, երբ որ 6 հոգի վախճանվեցին մեր մարտիկների, այսինքն բախում եղավ խորհրդային միության բանակի զինվորականների հետ։ Հետո եղան նոր բախումներ, մենք այդտեղ արդեն տանկերով գնացին ժողովրդի վրա, Երևանում է այդ եղել։ Մենք այդտեղ ենք կորուստներ ունեցել։ Հետո այսինքն ամեն ձև փորձում էին մեր անկախության ընթացքը կանգնացնեին։ Մենք զոհեր ենք տվել դրա համար։ Էլ չեմ ասում, երբ որ արդեն հանրապետությունը ձևավորվեց նոր իշխանություն, այսինքն համազգային շարժումը կրեց, որը էլի շոկ էր Կրեմլի համար, որտեղ կոմունիստները դեմոկրատական կարգով բան արեցինք, իրանց պարտություն հասցրինք։ Եվ այդ ժամանակ Գորբաչովը անգամ մի հրամանագիր էր ստորագրել դրանից առաջ արդեն կանխատեսելով այդ բանը, որ պետք է հայկական եւ Հայաստանում եւ Ադրբեջանում ապօրինի ռազմական միավորումները զինաթափվեն։ Եվ երբ որ Հայաստանում եկավ նոր իշխանությունը, առաջի գործը որ արեց, էս էր։ Գորբաչովը էլի արդեն բան հեսա գալու ենք զինաթափենք, ասեց, չէ, մենք լրիվ պատասխանատու ենք իրավիճակի համար, մենք ինքներս մենք արդեն լուրջ պետություն ենք, մենք այդ ներքին կարգ ու կանոնը կհաստատենք։ Եվ եթե հիշում ես, առաջի ակտերից մեկը նոր իշխանության, դա հաբի զինաթափումն էր։ Այո։ Դա հոզ բացի նրանից, որ իսկապես երբ որ պետություն է ստեղծվում, արդեն պետության մեջ չլինի բանակ, մեկ այլ բանակ պետության մեջ չպետք է լինի, սա դրանով էր պայմանավորված, բայց պայմանավորված էր նաև դրանով, որ շատ լավ հասկանում էր նոր իշխանությունը, որ եթե այդ բանը չարվի, դա առիթ է ստեղծելու Գորբաչովի համար խորհրդային բանակը մտցնելու եւ տապալելու նորանկախ պետության այդ կամ անկախության ձգտող այս հանրապետության իշխանություններին։ Հետո էլ ոսկեպարի դեպքերը քանի զոհ ունեցանք։ Հիշում եք 11 ոստիկանի ոսկեպարում բանարին գնդակահարեցին, մի 60-ի էլ տարան Ադրբեջանի բանտերում, այնտեղ էլ մահացան մարդիկ, այնտեղ խոշտանգեցին իրանց, այդ սաղ արել ով, ոսկեպարով է մտել, ոսկեպար մտել է խորհրդային բանակը, այսինքն մենք եղել ենք անգամ ռազմական հակամարտության մեջ խորհրդային զորքերի հետ։ Իդեպ ես ուզում եմ այստեղ մի կարևոր նրբություն նշեմ, որ սա շատ կարևոր է։ Ասենք Տեր-Պետրոսյանը միշտ ասենք այդ հակամարտության մեջ խորհրդային միության ղեկավարության հետ, այսպես կոչված կենտրոնի հետ ցենտր, միշտ ընդգծել է, որ դեմոկրատական Ռուսաստանի հետ մենք դաշնակից ենք։ Այսինքն ինքը երբեք թույլ չի տվել, որ հակամարտությունը վերածվի խորհրդային կոմունիստական ռեժիմի դեմ հակամարտությունից Ռուսաստանի դեմ հակամարտության։ Այս բանը երբեք թույլ չի տվել ու շատ կարևորել է դա։ Ու այն ժամանակ մենք անգամ, եթե հիշում ես Ելցինը արդեն բանի պրեզիդենտ ընտրվեց, բանի Ռուսաստանի Ֆեդերացիայի եւ մեր գլխավոր դաշնակիցն էր։ Այսինքն դեմոկրատական Ռուսաստանը, Ռուսաստանի պրեզիդենտը, Ռուսաստանի Դուման կամ այն ժամանակ ինչ էր կոչվում, Գերագույն խորհուրդը Ռուսաստանի մեր դաշնակիցներն էին։
Իսկեն այդտեղ ոչ մի հակառուսական բան չկար, այդտեղ կար դեմոկրատական հանրապետությունների կամ դեմոկրատական շարժումների պայքար համատեղ բանի դեմ, այդ կոմունիստական կենտրոնի դեմ։ Մենք ձեռք ենք բերել այդ անկախությունը։ Ճիշտ է, որ այլ կան հանրապետություններ, որոնք չեն պայքարել, ավելին գնացել են, մասնակցել են, եթե հիշում ես 1990 թվականին Գորբաչովի ռեֆերենդում եղավ Խորհրդային Միության պահպանման մասին, եւ 15 հանրապետությունից 9 մասնակցեցին այդ թվում Ուկրաինան իդեպ, այդ թվում Ուկրաինան մասնակցեցին այդ հանրակրվեին եւ քվեարկեցին Խորհրդային Միության պահպանման օգտին։ 6 հանրապետություն ա եղել, որ չի մասնակցել։ 6 հանրապետություն։ Դա Բալթյան հանրապետություններն են, Լիտվան, Լատվիան, Էստոնիան, Մոլդովան եւ Հայաստանն ու Վրաստանը Կովկասում։ Այսինքն տարբեր բաներով այս 6 հանրապետությունը պայքարել են իրաց խաղաղության համար։ Լիտվացիք ինչքան զոհ տվեցին։ Նույն բանը։ Այն ժամանակ էլ Տեր-Պետրոսյանը գնացել էր Լիտվա եւ բանակցում էր ու ի վերջո հասավ կոմպրոմիսի սովետական իշխանությունների Գորբաչովի մի կողմից եւ Լիտվայի նորանկախ այդ իշխանությունների միջև եւ Լիտվան միջև այսօր շնորհակալ է Տեր-Պետրոսյանին դրա համար։ Այսինքն եղել է կոնֆլիկտ, եղել են անկախության համար պայքարող հանրապետություններ եւ իրենց շնորհիվ է, որ մնացած հանրապետությունները ստացել են անկախություն։ Այդ պայքարողների շնորհիվ չպայքարողներն էլ ստացան անկախություն։ Բայց ուրանալ էս ամեն ինչը, ասել, որ չի եղել նման քաղաքագիտական միտք, չի եղել պայքար, հռչակված նպատակներ չեն եղել եւ կոնցեպտ ա եղել եւ հռչակված նպատակ ա եղել եւ գաղափարախոսություն ա եղել անկախական եւ եղել է այդ հակամարտության մեջ տրված զոհեր։ Եթե այս մարդկանց ասած այնա, որ քիչ զոհ ենք տվել, ասենք որ մի 50,000 զոհ տված լինեինք, բան, այդ դեպքում իրանք կասեին, որ հա, մենք պայքարել ենք ու ստացել ենք։ Իրենց ասածը ուրիշ է, Լևոն, իմ կարծիքով ասածը հետևյալն է, որ երբեք պայքար չի եղել անկախության համար, իսկ ահա 22 թվականից, երբ որ մենք ընդունեցինք, երբ Փաշինյանը ընդունեց, որ Արցախը Ադրբեջանի մաս է, ահա այդ ժամանակ մենք դուրս եկանք, մենք ազատեցինք մեր վիզը թոքից, Արցախից, հետևաբար ազատվեցինք Ռուսաստանի ազդեցությունից եւ այդ ժամանակ սկսվեց պայքարը անկախության համար։ Այդտենց եկեք բանել, սաղ մարզերն էլ տանք Թուրքիայի ու Ադրբեջանի միջև բաժանենք, ամենաանկախ երկիրը կդառնանք։ Գիտեք ինչ, մեզ ձեռքերի վրա sense բան կանեն։ Այդ ինչ բան, այդ ինչ հիմարություն է։ Ընդհանրապես չէ, այստեղ ուրիշ բան է։ Շատերը օրինակի համար այս խնդրի մեջ իրականում մի հատ ստից առաքելություն են հնարել, որի ամբողջ իմաստը Նիկոլ Փաշինյանի այս մուտացիաները գաղափարական պաշտպանելու մեջ է։ Այսինքն բանը շարունակվում է այդ ռուսական կայսրականության բանը ճնշումը, մենք պետք է դրանցից ազատվենք, հիբրիդային պատերազմը, այսինքն այսօր Նիկոլի ռեժիմին ով որ դեմ է, ինքը բանը ռուսական ագենտ է, Պուտինա պաշտ է, բանը հիբրիդային պատերազմի մեջ է, իսկ այդ հիբրիդային պատերազմի ես դրանց կոչում եմ բան, ֆյուրերը այդ հիբրիդային պատերազմի Նիկոլ Փաշինյանն է, ռեյսֆյուրերը ասենք, չգիտեմ ով է այնտեղ Արայիկ Հարությունյանը, հետո գալիս են օբերշտուրման ֆյուրերներ, չգիտեմ գրուպեն ֆյուրերներ եւ այլն եւ այլն։ Այս հիբրիդային պատերազմի հերոսները ասած մեկ էլ հարցակվել են ցանկացած ընդդիմախոսի կամ բանը ինչ որ իրանց հետ անհամաձայն որևէ հարցում եղած մարդկանց վրա սաղին ասում են բան եք դուք հիբրիդային պատերազմի մեջ եք։ Այսինքն այդ հիբրիդային պատերազմի իրականում միակ իմաստը, այսպես այդ կոնցեպտի այն է, որ եթե հայտարարում ես քո ընդդիմախոսին հիբրիդային պատերազմի մասնակից, իրա վրա արդեն ժողովրդավարության կանոնները չեն տարածվում, մարդու իրավունքները չեն տարածվում։ Ինչու չեն տարածվում։ Չէ, որովհետև իրանք ես թշնամի եմ, հա, որովհետև դու արդեն թշնամի ես։ Դու արդեն գնդակար չէ, դու արդեն դու ոչ թե հայոց ազատ անկախ պետության քաղաքացի ես, լիարժեք եւ
լիիրավ, այլ դու 5-րդ Շարասյուն ես, հետևաբար քեզ պետք է ոչնչացնել, գնդակահարել եւ բոլոր մեթոդները արդարացված են։ Այս պարզ բանով մանիպուլյացիայով իրանք փորձում են իրանց ռեժիմը հավերժացնել, ինչ ասեմ, հիմա դրա մեջ մտել են նաեւ այն մարդիկ, որոնք չգիտեմ, կարող է անկեղծ մտածում են, որ հա, բանա մենք հələ անկախ չենք, ինչ որ KGB-ն շարունակում KGB-ի մասին ես հարցեր ունեմ։ Արի KGB-ի մասին խոսենք վերջում էլի։ Հետաքրքիր է, չէ՞, որ Խորհրդային Միությունը փլուզվել է 91 թվականին, 25 թվականին 2025 թ. Մեջբերում Էլի Փաշինյանից դու էիր ասել, դրա համար խնդրում եմ ներողամիտ լինես իմ ներբերան արել։ Լինելով ԽՍՀՄ ՊԱԿ փակագծերում KGB-ի հետ համագործակցող անձ մամուլում ժամանակին եղել է դրա մասին ապացուցող հրապարակումներ։ 90-ականների սկզբին Հայաստանի անկախության անխուսափելի գործընթացը անխուսափելի էր, արդեն իմացանք, որ վարիանտ չկար, որ չլիներ։ Անխուսափելի գործընթացը ՊԱԿ-ի ազդեցությամբ գիտակցված առաջնորդել է Տեր-Պետրոսյանի մասին է խոսքը։ Դրա ռազմական անհնարինության ճանապարհով։ Այսինքն Տեր-Պետրոսյանը 90-ական թվականների սկզբին գնացել է ռազմավարական անհնարինության պատճառներով Արցախի հարցը բարձրացնելով եւ արցախցիներին պաշտպանելով։ Այդպես եմ ես հասկանում։ Երկու մասի բաժանենք, մեկը այդ KGB-ի մեղադրանքը եւ երկրորդը անհնարինությունը, հա, պատերազմում հաղթանակի այդ երկու միֆն էլ փորձենք բանանենք, վնասազերծենք։ Ուրեմն միֆ առաջին, բայց այդ միֆին անդրադառնալով ես ուզում եմ շարունակեմ այն իմ ասածը, որ KGB-ի մասին ասացի։ Երևի կան ինչ-որ մարդիկ, որոնք հավատում են, որ բանա, ինչ-որ KGB-ն շարունակում է, չգիտեմ ինչեր անել KGB-ի ագենտներ, բաներ եւ այլն, հատկապես այդ այն մարդիկ են, որոնք ունեցել են անկախական ինչ-որ պայքարի փորձ, սովետական բանը ժամանակներում, բան, ինչ ասեմ այդ մարդկանց, ես միշտ ասում եմ Ժողովուրդ ջան, ես դες համար ունեմ լավ նորություն։ 1991 թվականին մենք ստացել ենք անկախություն։ Շատ լավ նորություն է դա։ Իդեպ ես հիշում ես մենք ընդհանուր լավ ընկեր ունենք, չէ՞, Ռուբեն Շուգարյանը։ Մեր սիրելի ընկերը, որը Ամերիկյան Նահանգներում դեսպան էր։ 94 թվականին ես գնացել էի Միացյալ Նահանգներ, իր տանն էլ մնում էի, հետո այդպես հանդիպումներ ունեինք White House-ում, չգիտեմ, բանում, այդ State Department-ում, բան եւ այլն։ Բայց մի օր գնացինք ուրեմն մի բանի, համերգի, իդեպ իր կնոջ հենց Լիլիթ Շուգարյանի համերգն էր։ Անտրակտի ժամանակ Փայլունի դեպ նվագեց, շատ մեծ հաջողությամբ։ Անտրակտի ժամանակ դուրս են գալիս, ինձ ներկայացնում է մի կնոջ, ասում է Հայաստանի Հանրապետության նախագահի օգնական Լևոն Զուրաբյանն է, այդ կինը ասում է Հայաստանի Հանրապետություն գոյություն ունի։ Բանը, Սփյուռքա է, հա։ Ասում եմ դիկին 1991 թվականին Հայաստանի Հանրապետությունը անկախացել է Խորհրդային Միությունից։ Եվ նա ասում է. «Իրավ, այնպես էր ուրախացել 95 թվին է տեղի ունեցողը։ Այնպես էր ուրախացել։ Հիմա այս մարդիկ հայտնվել են այդ տիկնոջ վիճակի մեջ։ Ես իրանց ուրախալի լուր ունեմ, որ 1991 թվականին Հայաստանի Հանրապետությունը անկախացել է Խորհրդային Միությունից, ավելին ասեմ, Խորհրդային Միությունն էլ փլուզվել է, իսկ KGB-ն այլևս գոյություն չունի։ KGB-ն գիտես, հետո արդեն Ռուսաստանում ռեֆորմացվեց, չգիտեմ, FSB-ի, SVR-ի բաժանվեց եւ այլն։ Դե հիմա FSB-ի ագենտներ են ուրեմն։ Հետո տենց էլ ասեն, բա դուքները չի երիքում։ Հա։ Ինչ են ասում KGB։ Ահա։ Թող տենց ասեն։ Տեր-Պետրոսյանը համագործակցել է KGB-ի հետ։ Թող ասեն FSB-ի։ Չէ, հենց են հին բաներն են, միֆերն են բանանում աշխատացնում։ Հիմա Տեր-Պետրոսյանը համագործակցել է KGB-ի հետ, հա, տանելով մեր երկիրը բախման Ադրբեջանի հետ։ Չնայած կարող էր
անկախության գնար։ Ուրեմն 94 թվականին եղան հրապարակումներ, եթե հիշում ես, դու շատ լավ ես հիշում, հա, որոնք ապացուցում էին, որ դաշնակցությունը հավաքագրվել էր, դաշնակցության ղեկավարությունը հավաքագրվել էր ԿԳԲ-ի կողմից, այդ գեներալ Կալուգինի հայտնի բանը, Այսինքն էլի 91 թվականից առաջ, չէ՞։ Չէ, հա, որ բանը հավաքագրվել էր սովետի ժամանակ։ Բայց այդ հրապարակումը եղավ 90-ական թվականներին։ Եվ այո, Տեր-Պետրոսյանը դա այն ժամանակ քանի որ այդ հիշում ես մեր կոնֆլիկտը դաշնակցության հետ, այդ դրոկառույցը, այդ տերորիզմը, բանը եւ այլն, բանը դաշնակցությունը քանի որ եղան այդ մեղադրանքները, որ իրանք հավաքագրված են եղել, պայքարել են Հայաստանի անկախության դեմ եւ այլն, իրանք մի հատ ազատամարտ թերթը իրանց մի միֆ հնարեց, որ այդ որ Նիկոլաս ապացուցներ կամ բան, որ Տեր-Պետրոսյանը ԿԳԲ-ի կողմից հավաքագրված է եղել, ու ինչ որ բան էին տպել, թե իբր ինքը տեսեք բանա, военный переводчик, войск КГБ, запаса войск КГБ. Չեմ հիշում, հա։ ՍՍՍ. Հա, հիմա էլի դա այդ մարդկանց պետքա երևի նորություն բացահայտեմ։ Այն ժամանակ սովետական միությունում, ասենք, բոլոր բարձրագույն կրթություն ստացող մարդիկ ինչ որ ռազմական կաֆեդրաների հետ առնչվելով ստանում էին ռազմական մասնագիտություն։ Օրինակ ես սովորել եմ Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետում, մեր ռազմական մասնագիտությունը եղել է կապը։ Ես էլ իմ ռազմական բանում գրած է կոմանդիր վզվոդը связи պալկա։ Դա մասնագիտությունն է, ասենք կապ մենք տիպ բանի այդ գնդի կապը ապահովենք։ Ամեն մեկը ստանում էր իր ռազմական տոմս, բանում այդ բանը։ Հիմա արևելագետների բավականին մեծ մասը ստանում էին թարգմանչի, իսկ թարգմանիչներ պետք էին ԿԳԲ-ի զորքերին, ասենք, բանում։ Չգիտեմ, Աֆղանստանում, որ պետք էր եւ այլն, այսինքն իրանց ռազմական մասնագիտությունը դա էր։ Հիմա, բայց ավելի ծիծաղելի լինա, որ երբ որ այս բանը Նիկոլ Փաշինյանը, որ հիմա ասում է, ինքը հոդված է տպել, կարող եք գտնել այդ լրագիր էր, օրագիր էր կոչվում, ինչ էր կոչվում։ Ինքը Հայկ Ազղարյանի մոտ աշխատում էր լրագրող, Հայկ Ազղարյանը գլխավոր խմբագիրն էր, նա իր մոտ լրագրող էր աշխատում, եւ ինքը սրա մասին հոդված է գրել։ Ես էլ տեսնելով չգիտեի ով է, ինչ է, բան, բայց ասի ամեն դեպքում ես էլ մամլոք հարտուղար էի, ժամանակ մամլոք հարտուղարի պաշտոնակատար։ Այսինքն լավով էր գրթե վատով։ Չէ, գրել էր որ բանը Տեր-Պետրոսյանը հավաքագրված է, էս է, տենց ազատամարտի վրա տենց բաներ, խաղումներ տալիս։ Ասի լավ, կարող է միամիտ տղա է, կանչեմ խոսամ։ Հրավիրեցի, եկավ նախագահական, առաջ անգամ ես իր հետ ծանոթացա այդ ժամանակ։ Բացատրեցի, այդ փաստաթղթերը ցույց տվեցի, ասաց ինչ շնորհակալ եմ, որ ես պարզաբանումները տվեցիք, թե չէ ես լրիվ հավատացել էի այդ հիմարությանը, բան ներողություն խնդրեց, կարծեմ եթե չեմ սխալվում նաև հրապարակավ, որ ու ինքը ասաց, որ այս ինչ լավ էր, որ ասացիք, ես էլ խաբվել էի, բան գնացել էր, բանը ու հիմա էլի նույն հիմարության մեջ։ Բայց այդտեղ գաղափարական ավելի բան է, հա։ Եթե Տեր-Պետրոսյանը չտաներ անհնարինության ճանապարհով, այսինքն ռազմական։ Հիմա գանք է երկրորդ մասին։ Նա տանում էր այն պատճառով, որ նա իմպերիայի ԿԳԲ-ի պատվերներ կատարում։ Դրա մասին է խոսքը։ Հա։ Հիմա իմպերիայի պատվերի մասին։ Ավելի մեծ հիմարություն ես ուղղակի չեմ պատկերացնում, որ իմպերիան հնարեց մի հատ Ղարաբաղյան պատերազմ, որով ինքը իրան քանդեց, որովհետև շատերն են ասում, որ Ղարաբաղյան այդ կոնֆլիկտը իրականում թուլացրեց Խորհրդային Միությունը, ստեղծեց մի հատ անլուծելի ծուղակ, ու հետո դարավ նաև այլ կոնֆլիկտների բորբոքման, տենց ոնց որ բանը, վիրուսը Խորհրդային Միությունով եւ Խորհրդային Միությունը վախճանվեց, փլուզվեց, ամենտեղ սկսին կոնֆլիկտներ եւ այլն։ Լավ, չեմ հասկանում, ինչ հիմարություն է։ Այն որ
KGB-ն այն ժամանակ գույություն ունեցող իսկապես պետք է բոլոր process-ների մեջ մտներ, իր ագենտներին ներմուծեր, փորձեր դրանք վերահսկողության տակ պահել, դե պարզ է։ Դրանով են զբաղվում բոլոր պետությունների, հատկապես կայսրական պետությունների հակահետախուզությունները։ Բայց ասել, որ դա եղել է իրանց նպատակը, տենց միջևերջ բորբոքել ու ըստ էության պայթեցնել խորհրդային, դա ուղղակի հիմարություն է։ Իրանց նպատակը եղել է դրան լրիվ հակառակը, ու իրանք չեն կարողացել տիրապետել այդ վտանգին։ Հիմա անհնարինության մասին։ Ի՞նչն էր անհնարին։ Հենց այդ էր, որ մենք ցույց տվեցինք, որ հաղթանակը հնարավոր է, ընդ որում մի պետության նկատմամբ, որը իր ժողովրդագրական ռեսուրսներով մեզ գերազանցում էր 2 անգամ, տնտեսական ռեսուրսներով գերազանցում էր 3 անգամ, զինամթերքով, որը հետո այդ սովետական արսենալների ձեռքբերմամբ եղել է պահ, որ 50 անգամ է մեզ գերազանցել 50 անգամ։ Հա, այդ բանի գիտես, որ այն Աղդամի արսենալները ստրատեգիական երկու զապաս, որ Հայաստանում 4-րդ բանակի, սովետական 4-րդ բանակի։ Հա, այդ երբ որ դրանք արգրավեցին, իրանք 1992 թվականի հոկտեմբերին, նոյեմբերին, սեպտեմբերից մինչև նոյեմբերը ստացան 50 անգամ առավելություն։ Ճիշտ է, իրանք շատ վատ վարվեցին այդ հարստության հետ, որտեվ հիմարաբար կրակում էին, այսինքն սկսին բանը, ոնց որ ասում են ագնիվոյի մոշով, էլի, կրակային այդ հզորությամբ ճնշել, իսկ մերոնք պատասխանում էին եզակի կրակոցներով, բայց դա իրականում խաղաց մեր օգտին, որովհետև մի հատ հետարքիր բան եղավ, ֆենոմեն, այսինքն ամեն եւ արտիլերիան եւ ավտոմատները բան ունեն իրաց ռեսուրսը, ասենք 15000 անգամ պետք է կարաս կրակես բանից, ասենք Կալաշնիկովից, էլի դրանից հետո ինքը վարի է գնում։ Նույնը վերաբերվում է հրետանուն։ Իրանք այնքան կրակեցին, որ վարի տվեցին իրանց, ընդ որում բան, ավելի կարևոր էր ոչ թե այն, որ իրանք շատ էին կրակում, իրանք անիմաստ էին կրակում։ Իրանք չէին սովորում բան, դիպուկ կրակելը։ Մերոնք, քանի որ շատ սահմանափակ քանակությամբ բան ունեին, զինամթերք ունեին, ստիպված դառան սնայպերներ, բոլորը, որովհետև մի հատ պետք է կրակես, ուրեմն պետք է կրակես դիպուկ։ Եվ մենոնք սովորեցին դիպուկ կրակել։ Ադրբեջանցիք հակառակը, ունենալով այդ բանը, առավելությունը, հակառակը էշ կրակում էին սենց։ Ասում եմ, подавление огневой мощью։ Այսինքն այդ դրանով էին զբաղված, որը ունեցավ վատ հետևանքներ իրականում։ Հաղթանակը հնարավոր էր եւ դա պարզ էր 94 թվականին, պարզվեց։ Հաղթանակը տարանք 94 թվականին վերջապես պարտադրեցինք Ադրբեջանին ընդունել մեր համար ռազմական առումով ճակատի նպաստավոր ճակատի գծի այդ սառեցմամբ ընդ որում ստիպեցինք ստորագրել մի փաստաթղթի տակ, որի տակ ստորագրեց նաև Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարը, ավելի ճիշտ հրամանատարը բանի։ Պաշտպանության բանակի հրամանատար։ Պաշտպանության բանակի հրամանատարը։ Մի բան, որ Ադրբեջանը հրաժարվում էր անել, բայց դա հիմք դրեց նաև բանակցային, շատ կարևոր էր, որ Ղարաբաղը ստորագրեր, որովհետև դա արդեն բանակցային հիմք դրեց, որ Լեռնային Ղարաբաղը դառավ լիիրավ եւ ընդունվեց դա Բուդապեշտի 1994 թվականի այդ գաղափարաժողովում, որ Լեռնային Ղարաբաղը իրավահավասար բանակցող կողմը, ինքնուրույն ֆակտոր է եւ արդեն այդ ժամանակվանից սկսվեցին բանակցությունները լուրջ, որոնք 97 թվին ավարտվեցին նրանով, որ բերեցին մի տարբերակ, որով ըստ էության Լեռնային Ղարաբաղը դե ֆակտո ճանաչվում էր անկախ պետություն, անկախ մի հատ ֆակտոր, ինքն Ադրբեջանի հետ հավասարազոր մի փաստաթղթով խաղաղություն էր ստորագրում, Ադրբեջանն էլ համաձայնվել էր։ Մինսկի խմբի նախագահությունը հերիք չի առաջարկել, Ադրբեջանն էլ համաձայնվել էր, Հայաստանը բաներ ճանաչել։ Այսինքն մենք հենց փաստով իրողությամբ ապացուցեցինք, որ շատ հնարավոր էր հաղթել այդ պատերազմում եւ շատ հնարավոր էր այդ հաղթանակը դիվանագիտական փաստաթղթով խաղաղության մասին փաստաթղթով ամրագրել։ Վտանգը եկավ ուրիշ կողմից։
անսպասելի կողմից։ Բայց դա առանձին խոսակցության։ Մեր առավելապես մասների կողմից, այսինքն Վազգեն Սարգսյանը, Լեռնային Ղարաբաղի այդ ռազմաքաղաքական ղեկավարությունը իրանք ապստամբեցին մեր մտավորականությունը, այսինքն Հայաստանի ներսից եկավ այդ Հայաստանի Ղարաբաղի ներսից այդ բանը եկավ, որ մենք սենց բան չենք ընդունում, մեզ պետք է ավելի մեծ բան, բայց այդ կներեք ուրիշ հարց է։ Թող ասի, որ անհնար էր համոզել Լեռնային Ղարաբաղին այդ հաղթանակի շուրջ, բայց մենք այդ հաղթանակը հասանք ռազմի դաշտում, ամրագրեցինք դիվանագիտական դաշտում, պայթեցրեց առավելապաշտությունը մեր կողմից։ Ինչի մասին է խոսքը, ում է խաբում։ Շատ լավ, հիմա վերջին հարցը 1 րոպեում։ Արժի մենք այդ ամենը հիմա հիշենք, թե ինչ որ խոսում են, թող խոսեն անցյալի մասին։ Չէ, ոչ չարժի, ասեմ ինչի արժի։ Մենք զրույցի սկզբում խոսեցինք դրա մասին, որ իրավիճակը փոխվել ինֆորմացիոն տեխնոլոգիաների առումով, այսինքն այսօրվա մի հատ վիճակ է ստեղծվել, որ մանիպուլյացիայի, բանի, ժողովրդի ուղեղի վրա ազդելու բանը շատ հզոր են հնարավորությունները եւ դա ստեղծել է մի հատ ահավոր վտանգ, որ այսօր քաղաքական դաշտում առավելությունը պատկանում է հիստերիկներին, լաչարներին, քֆուրչիներին։ Մարդիկ, որոնք կարան ուղղակի ղալմաղալով ցանկացածի բերան փակեն։ Միգուցե դա վատ արվեստ չի, որոշ շրջանակներում, հատկապես բանը բազարի կռիվների ժամանակ ասենք, էլի։ Բազարնի բաբայի բանա, էլի, բայց բանա հմտություն է, որը պետք է լինում շուկաներում կարող է քուչեքում։ Եվ դրան հակադրել ինչ։ Բայց դա կներես, դա սպանում է պետական կառավարման արվեստը։ Իսկ պետական կառավարման արվեստը շարունակում է մնալ հետևյալը, դու պետք է ունենաս ստրատեգիական հմտություններ, պետական ռեսուրսների կառավարման հմտություններ, դու պետք է աշխարհաքաղաքական իրողությունների գիտակ լինես, հասկանաս այն թաքնված զսպանակները, պրուժինաները, որոնք կառավարում են աշխարհը, ու այդ միջավայրին տիրապետես, ոնց որ ասենք, քո ձեռքի 5 մատներին։ Այդքան լավ պետք է հասկանաս դու, որ կարողանաս կառավարես։ Այսինքն առաջի ամենակարևոր հմտությունը պետության ղեկավարի պետք է լինի ստրատեգիական հմտությունը կառավարման։ Այսօր դրա մասին սաղ մոռացել են։ Այսօր սաղ ասում են, դե ով ավելի բարձր կգոռա, ով ավելի լավ կշշպռի, ով ավելի լավ կկոխի, Պորտը տեղը կդնի։ Պորտը տեղը կդնի, ասենք Նիկոլա Խիազը եկեք եթեր եկեք բանավիճը, որտեվ ասենք ինքը ուզում է լաչառությամբ, ղարաչիությամբ, ուղղակի այն բարձր նոտան դնի, դու թալանիկ երկիր այս արիկ են արիկ բան դուք էլ խոսում եք բասած բաներով հաղթի ու չգիտեմ եւ նրան կծափահարեն։ Եվ նրան ասենք կարող է մի բավականին նշանակալից ստվար զանգված ծափարի, բայց այստեղ գալիս ենք ամենակարևոր բանին։ Մեր ժողովրդին պետք է հասկանալ, եթե դու ընտրում ես ղեկավար, իսկ դա քո պարտավորությունն է, քո ասենք միակ կարևոր պարտավորությունն է պետության առաջ։ Դու պետք է այնպեսի ղեկավար ընտրես, որը քո երկրին բերի անվտանգություն, բարեկեցություն, լավ կառավարում։ Նախ չի կարելի հրաժարվել այդ պարտականությունից, շատերը կան ասում են, դե լավ ով էլ գա, մենք հասկացել ենք արդեն ոչ մի նշանակություն չունի, իրանք էլ են մեղավոր այս ամեն ինչի համար։ Նրանք ով որ ղարաչիության աստիճանով են դատում մարդկանց մասին, դրանք էլ են մեղավոր։ Այս ամեն ինչը իսկապես պետք է հիշել ու պատմել մի նպատակով, որ մենք մեր հասարակությանը, մեր ժողովրդին ու կոպիտ ասած սովորեցնենք ընտրել ղեկավար, որովհետև եթե մարդը այդ ունակությունը, եթե չի հասկանում այդ բոլոր ներբությունները, այդ ունակությունը չունի, ստրատեգիապես մտածող, ռազմավարական, քաղաքագիտական մտածողություն ունեցող ղեկավարին չի կարողանում զատի ղարաչի գյադայի
բանից այդ կերպարից չի կարողանում ու հələ մի բան էլ գերադասում է նրան այդ լաչառին գադային քֆուրչուն եթե այդ ունակությունը չունի ուրեմն մեր պետությունը չի ունենա ունակություն ուրեմն մեր պետությունը կհայտնվի այն վիճակում որում մենք հայտնվել ենք ընտրելով պետության ղեկավար Նիկոլ Փաշինյանին ու եթե ինչ-որ մեկին թվում է որ հիմա արդեն լավ ինքը գնաց այսքան սխալվեց այսքան Զատո հիմա լավ շատ կորուստներ տվեց, հիմարություն արեց, այս արեց, շատերը կատենց են մտածում։ Լավ հիմարություններ, բաներ եւ այլն բաներ հասուն չէր։ Հիմա տես աղագին բան հասկացել է, իր սխալները ընդունում է, փորձով արդեն ձեր չեմ նկատել ճիշտն ասած։ Որ սխալները ընդունում է։ Հա, չէ, բայց մարդիկա որ ասում են դե հիմա կամ էլ մտածում են ասում են դե լավ, այսքան 7.5 տարի կառավարելուց հետո մի բան սովորած կլինի, տես հա։ Ինքն էլ է ասում, չէ, ասում է Չնայած մի օր ասում է 7 տարի ես մնացի առաջին դասարանում, այդտեղ մի քիչ ոնց որ մատնում է իրան, բայց ուրիշ տեղեր ասում է ես վերանայեցի իմ տեսակետները, հրաժարվեցի կայսրական մոդելից հայրենասիրության, այս արեցի, այն արեցի, այսինքն ես առաջադիմել եմ, այս կոմեկում մարդիկ կան որ հավատում են դրան, իրենք չեն հասկանում, որ մարդիկ չեն փոխվում ու ռազմա վարական մտածողություն չեն ձեռք բերում։ Հնարավոր չի, որ հասուն մարդը, որը 18 թվականին չի ունեցել դա, եկել է իշխանության ու վարյա տվել է երկիրը, հնարավոր չի, որ այդ մարդը հիմա արդեն ունենա ռազմավարական մտածողություն։ Հնարավոր չի։ Ռազմավարական մտածողությունը դա կարող է բնածին էլ տաղանդել է, ասեմ քեզ։ Դա բան է, պատմություն է անցած։ Դա դու այդ մտածողությունը պետք է ապացուցված լինի հազար ու մի բանով նաև եթե ուզում ես իմանալ քո կրթությամբ քո քաղաքագիտական մտքով դու պատմություն պետք է լավ իմանաս հիմա օրինակ ինչ է ասում Նիկոլը ասում է բահանում է այդ բանել պատմության գիրքն էլ Հայաստանի ցուցակալից ասում է պատմությունից մենք մի բան պետք է սովորենք որ պետք է սովորել պատմությունից։ Շատ բարձր միտք ասեց, էլի շատ խելոք միտք։ Տավտալոգիա չի։ Հա, բան չէ, տավտալոգիա։ Բայց ինքը ուզում է ասի, հիմա մենք ես վերջապես բան, արա դու պատմություն ոչ իմացել ես, ոչ էլ գիտես։ Իսկ այս ամեն ինչը մենք այս կներես քաքի մեջ հայտնվել ենք այն պատճառով, որովհետև մերժել ենք մեկին, որը եւ պատմություն գիտեր, եւ ռազմավարական հմտություններ ուներ հասկանում ես ինչի մասն եթե պատմությունից պիտի սովորենք այ պետք է դա սովորենք պետք է սովորենք որ չի կարելի մերժել ռազմավարական մտածողություն եւ հմտություններ ունեցող մարդկանց եւ ընտրել քուչի գյադեքի այլ լաչար հիստերիկ որ անգամ այդ քուչում չեն ունեցել հարգանք Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ ես զրուցում եի Հայ ազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանի հետ։